Իսկ շատ դռներ են քո առաջ փակվել։ Շատ։ Ինչու։ Որտեվ ճանաչում չունեիր այն ժամանակ դրա համար։ Ես հիշում եմ, որ ակումբում երբ որ երգում էի, ինձ ասեցին եւ մենեջերները եւ այդտեղ երգիչները Երևանում, անուններ չեմ տա, չեմ հրապարակի, որ Արտաշատից է եկել ու այդպես ինչ որ իրան պետք չի պահել, Երևանից չի, վատ է հագնվում, չունի հնարավորություն։ Ես այդ ամեն ինչը շատ դժվար է Արայքյանից համար եղել, շատ։ Առաջին անգամ եմ ես բարձրաձայնում, ինձ համար հաճելի չի, բայց ինչու՞ չէ։